Պարոն Սուրենյան, իսկ եկեղեցու շուրջ ստեղծված իրավիճակի պայմաններում փոխզիջում հնարավոր է, թե Այլևս ոչ, այլևս ոչ։ Գիտեք, ինչ-որ կարմիր գծեր կան, օրինակ մինչև այս 10 տիրադավների պատմությունը գուցե հնարավոր էր։ Գիտեք, ամեն անգամ այս մարդը կարմիր գիծ է հատում, որից հետո հարց է առաջանում, իսկ վեհափառն ու Նիկոլ Փաշինյանը ինչի շուրջ զրուցեն։ Մանավանդ, որ Նիկոլ Փաշինյանը իր վերջին ճեպազրույցում նախորդ կառավարության նիստից հետո հստակ հայտարարեց, որ վեհափառին պատրաստ է հանդիպել մեկ օրակարգով, նրա արժանապատիվ հեռացումը ապահովելու նպատակով։ Կներեք, դա երկխոսություն չի էլի, դա արդեն ուլտիմատում է, որ կամ գալու ես անես այն ինչ որ ասում եմ, կամ քո հետ խոսելու բան չկա։ Նիկոլ Փաշինյանի մեղքով է, որ դիալոգի հնարավորությունը բացառում եմ, որտեվ վեհափառ հայրապետը որևէ հայտարարություն կամ արտահայտություն չի արել, որը երկխոսության կամուրջները կայրեր։